Սումա լավ կլինի, երևի լավ կլինի։ Կարող է հենց Ադրբեջանը առիթից օգտվի եւ Սյունիք հենց այդ միջանցքի հարցը հարձակում գործի Զանգեզուրը միջանցքը բացելու հետ, էդ է խնդիրը։ Հայաստանին ձեռ չի տալիս, քանի որ պարզ այդտեղ զբաղված է Իսրայելի հարցերով, արդեն ուշադրությունը մի կողմանի է լինել։ Հայաստանը իհարկե արդեն չի կարող Հայաստանի համար ինչ որ բան անել։ Էլ ասես ինչ որ զսպողական դեր ունի։ Աշխարհի խաղաղություն ա պետք, որ մարդիկ նորմալ։ Դե չէ պատերազմներ ա, որ նայում ես պատերազմներ ա։ Առաջ ուրիշ շատ բաների մասին ենք, չէ՞, խոսում, դուք էլ եք երևի զգում։ Ավտոյա, ընտանիքա, Կապանա, Հայաստան։ Մի համար սաղ հիմա զրույցները, բոլոր զրույցները քաղաքականություն ա, այս իրադարձությունների մասին։ Քիչ էր այդ Ռուսաստանի, Ուկրաինայի կռիվը, հիմա էլ էս էլ ավելացե։ Իհարկե մարդկանց վրա ազդում ա ու շատ վատ խռովացնում ա իրարից, էլի։ Մարդկա դիտմամբ պանիկա ա գցում։ Պանիկան պետք է չլինի։ Ասում այս շուտով կպրծնես ամեն ինչը։